Բրիտանական խորհրդի ամառային ճամբարում այս տարի Հայաստանում եւ Անգլերեն էին սովորում այդ լեզուն ուսումնասիրող եւ բարձր գնահատականներ իրենց դպրոցում ստացող երեխաները։ Երեխաներն ընտրվել էին Սյունիքի մարզի դպրոցներից։ Առաջին հերթին մեզ ընտրեց մեր ուսուցչուհին լավագույն երեխաներին, ովքեր որ անգլերենի լավագույն իմացություն ունեին, եւ մենք եկանք այստեղ ճամբար Աղավնաձոր մեր դպրոցից մի քանի հոգով, եւ սպասելիքները իսկապես իրագործվեցին։ Սպասում էինք շատ հրաշալի, գեղեցիկ եւ տպավորիչ օրեր։ 10 օր շարունակ մենք վայելում ենք մաքուրոտ առաջին հերթին, այնուհետեւ սիրալի եւ գալից վերաբերմունք բոլոր այն մարդկանց կողմից, ովքեր աշխատում են այստեղ, ձեռք ենք բերել նոր ընկերներ, նոր շրջապատ, հնարավորություն ենք ստացել ամրապնդելու մեր անգլերենի գիտելիքները, կարողանալու ինքներս մեզ համար բացահայտել այն ամենը, ինչ որ գիտեինք, եւ ելի նոր գիտելիքներ ստանալ։ Հանգիստն ու գիտելիքները այնտեղ այնքան էր միաձուլված, որ երեխաներն անգամ սովորելիս դառնում էին բավական հաճիքով։ Մեր նկարահանման խմբի այցի օրը երեխաներն ունեին նաև ցուցահանդես, որի միջոցով նրանք անգլերենով հավաքագրել էին իրենց երազանքներն ու նպատակները։ Նրանք երազում էին Հայաստանն ու իրենց հայրենի Սյունիքի մարզը տեսնել մաքուր ու խաղաղ, բնությունը չախտոտված, դպրոցները նորոգված, կրթությունը մատչելի, իսկ որ ամենակարևորն է, երեխաների աչքերում միայն ուրախություն։ Մեր օրակարգը հետևյալն է. ամեն օր առավել ենք գնում առողջության ժամը 7:30 եւ ժամը 8:10 սկսում ենք մեր ամենօրյա վարժությունները եւ սովորում ենք հայկական ազգային պարը, սովորում ենք Էջմիածնի պարը։ Դրանից հետո մենք նախաճաշում ենք եւ նախաճաշից հետո անցնում անգլերենի դասի։ Այստեղ մենք ավելի ենք համտանում եւ մեր անգլերենը ավելի վարժ է դառնում։ Մենք այստեղ դասերին շատ նորանոր բան ենք սովորում եւ որ տրված չէ մեզ դպրոցում։ Մենք այստեղ շատ խաղեր ենք խաղում, դասեր ենք անցկացնում, մուլտֆիլմեր ենք դիտում, որոնք ամեն ինչ անգլերեն է։ Ես հիմա մեծ տարբերություն եմ զգում իմ առաջվա եւ հիմիկվա անգլերենի մեջ։ Ինձ համար շատ հետաքրքիր է այստեղ մնալ, քանի որ իմ օրը շատ հետաքրքիր է անցնում։ Աղավնաձորի այդ գողտրիկ անկյունում երեխաները նաև ընկերացել էին ու կրթության նշանակությունը հասկացել լիովին։ Ինչո՞ւ պետք է զբաղվեին տանը պարապ նստած, իսկ այստեղ նրանք և սովորում են, և խաղում են, և հանգստանում են։ Նրանք հասկացել էին, որ դա կարելի է անել ոչ միայն դժվարությամբ, այլև խաղերի միջոցով։ Լսելի ժամանակ մեր բարձրացնում ենք մեր գիտելիքների մակարդակը, իսկ խաղերի ժամանակ ստուգում ենք մեր գիտելիքները։ Ու այդ դեպքում ինքդ էլ չես հասկանում, թե ինչպես գիտելիք ստացար։ Անի Մանուկյան, Վարամ Խանամիրյան, Մանկական Երկիր։